լսել եմ կռունկ, որ երբ լինում է քո ճամփան երկար, երբ մոլեգնում է ցուրտն անակնկալ, դու չես իջնում վար, թրչում ես նաև գիշերը խավար։ Ասում են նաև, որ այդ ժամանակ արցունք հոտվում են քո աչքերն իսկույն, ու երբ նայում ես արցունքի միջով, մութը դառնում է լույս արևագույն։ Լսել եմ կռունկ ու չեմ զարմանում, այդ արցունքը մեզ վաղուց է ծանոթ, երբ մեզ անթափանց մութն էր հալածում մահաբեր շնչով, մենք տեսնում ենք մեր լույսը միայն արցունքի միջով։ Լսել եմ կռունկ, շատերն աշխարում գուցե զարմանանք,